Հարգելի գործընկերներ, այսօրվանից այլևս քաղաքական ուժերը կարող են իրենց առաջադրման փաստաթղթերը ներկայացնել, տեղեկացնեմ, որ այս պայդրությամբ դեռևս որևէ քաղաքական ուժ չի առաջադրվել, ավելին, ովքեր որ սովորաբար ընտրություններ լուսաբանում են, գիտեմ, որ ավանդույթի է համաձայն, մեր քաղաքական ուժերը սկսենք չեն շտապում և սովորաբար առաջադրման փաստաթղթերը ներկայացնում են ժամկետի, սկսենք ավարտին մոտ կամ ժամկետի նախավերջին օրը և հիմնական, սկսենք աշուտաժը սկսվում է վերջին օրը։ Այս ավանդույթը կարծում եմ այս ընտրություններում էլ մեր քաղաքական ուժերը չեն հիասթափեցին և այս ավանդույթը կպահպանեն, հիասթափեցնելը մի քիչ կատակով եմ ասում, իհարկե, հասկանում եք։ Ես ուղղակի մի քանի տվյալ ներկայացնեմ այս Երևանի ավականու 2023 թվականի սեպտեմբերի 17-ի ընտրությունների, այսպես ասենք, առաջին թվականակը ընտրողների, այսինքն հուլիսի 14-ի դրությամբ, չգիտեմ նայել եք թե ոչ, բայց մենք նաև մեր քաղաքացիներին տեղեկացնենք, 823,559, բնականաբար շատերին կարող է հետաքրքրել, թե նախորդ ընտրություններին որքան է եղել ընտրողների թիվը, ասեմ, որ նախորդ ընտրություններում 848,000 եղել, իսկ սկզբանե հայտարարված է եղել 800, այսինքն 18 թվականի սեպտեմբերի 22-ի ընտրությունների մասին է խոսքը։ Իսկ սկզբանե հրապարակված թիվը եղել է 853,000, բայց արդեն սեպտեմբերի 23-ի դրությամբ, այսինքն ընտրությունների քվեարկության օրը ընտրական ցուցակներում Երևանի ընտրողների թիվը եղել է 848,000-ից մի փոքր ավել։ Այսինքն անցած 5 տարիներում ընտրողների թիվը նվազել է և սա այդ հարցը թե ինչու միանգամից ես պատասխանեմ, որովհետև 21 թվականի ընտրական ուրույս գրքի փոփոխություններով, ինչպես գիտեք, ընտրական ցուցակից հանվում էին այն քաղաքացիների տվյալները, ովքեր 6 ամիս և ավել ժամկետած փաստաթղթեր ունեին անձաստատող, այսինքն մեր քաղաքացիները կարող են ունենալ 2 տիպի անձնագիր և ID, հիմնականացման քարտ, եթե նա, այսինքն որևէ ժամկետի մեջ գտնվող փաստաթուղթ քաղաքացին չունի, այսինքն դա մեր բնակության պետական ռեգիստրով և ընտրողների ռեգիստրով դա, այսպես ենք, այդ փաստը արձանագրում է, ուղղակի ընտրողների ռեգիստրից տվյալ քաղաքացիների տվյալները ուղղակի հանվում են։ Այս փոփոխության արդյունքում 22 թվականից, ստեղության փոփոխությունները ուժի մեջ են ընթել 22 թվականի հունվարի 1-ից և մարզերում ևս, այսինքն ընտրողների թվի այդ նվազումը նկատելի էր, բայց այն չափի նկատելի չէր, որքան օրինակ Երևանում։ Հաստորեն Երևանում մենք մոտ 25,000-ով ընտրողների թվի նվազում ունենք այս փոփոխության արդյունքում։ Ենթադրում եմ, որ դա հիմնականում մեր այն հայրենակիցներն են, ովքեր վաղուց մեկնել են Հայաստանից և մնակում են արտերկրում և այս ընթացքում, ասես, կապը Հայաստանի հետ ըստ էության կտրել են, այսինքն չեն պահպանել կապը Հայաստանի հետ ըստ էության կտրել են, այսինքն չեն պահպանել կապը, այսինքն փաստաթուղ չեն իրենց անձաստատող փաստաթղթերը չեն թարմացրել և արդյունքում ընտրողների ռեգիստրից նրանց տվյալները հանվել են։